Իմ շատ սիրելի առյուծներ, ողջույններ ես։ Ներկայացնեմ ձեզ դեկտեմբեր ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար եւ ուզում եմ սկսել ավելի ճիշտ նշել արևի խավարման մասին, որը տեղի կունենա դեկտեմբերի 14-ին եւ ինչու, որովհետեւ արևի խավարումը դուք հենց արևի, ձեր մոլորակը հենց արևն է եւ դուք դա շատ ավելի լավ կզգաք սիրելի առյուծներ։ Իսկ հաջորդ կարևոր փաստը նա է, որ երբ նոյեմբերի 30-ին լինի լուսնի խավարումը եւ դեկտեմբերի 14-ին արևի խավարումը, մենք այդ հատվածում փաստորեն գտնվում ենք, գտնվելու ենք խավարման միջանցքում։ Ինչ է դա նշանակում, որ մենք ոչ մի նոր բան չենք անում, ոչինչ չենք սկսում, որ ոչ մի նոր ծրագիր չենք սկսում, փաստաթղթեր ստորագրել եւ այլն եւ այլն, այսինքն ոչինչ չենք ձեռնարկում, որովհետեւ այդ ժամանակ կարծես թե միտքը խավարում է, որ մենք կարող ենք սխալ որոշումներ կայացնել, դրա համար խորուրդ չի տրվում, հատկապես որ Մերկուրին գտնվում է ամսի 2-ին, հենց եկեք այդտեղից էլ սկսենք, Մերկուրին կմտնի աղեղնավորի նշան, ինքը այդտեղ համարվում է վտարված, որովհետև աղեղնավորը չի սիրում, երբ իրեն սովորեցնում, որովհետև ինքն է սովորեցնում, եւ այստեղ իրենք կարծես թե ստացվում էնպես, որ Մերկուրին այստեղ անելիք չունի առանձնապես, բայց ասեմ դա ձեր 5-րդ տունն է եւ հիմնականում այստեղ թեմաները կապված են երեխայի հետ, այսինքն ձեզ անհանգստացնող թեման ձեր երեխան է կամ կապվածներ ապագայի հետ եւ այլն, ինչպես նաեւ ձեր բիզնեսը, ձեր գործերը, ձեր կարիերան է ձեզ շատ անհանգստացնում, որովհետեւ այստեղ Սևլուսունը եւ Ուրանը ինքը շատ լավ հարմար տեղավորվել է ձեր կարիերայի տանը, այսպես ասած, եւ ինչ է անում Ուրանան, թա ձեզ ցույց տուն է, որ դուք փոխեք ձեր աշխատանքը, ինքը ձեզ հանգիստ չի տա, միջավ այդտեղից դուրս չգա, դուք հավանաբար հաճախ կփոխեք ձեր աշխատանքը։ Եվ հաջորդը, որ ամսի 6-ին Վեներան իհարկե շատ լավ ասպեկտացիա կանի, Վեներան լավ ասպեկտացիա կանի Նեպտունին, իհարկե սա, այստեղ Վեներան գտնում է ձեր 4-րդ տան, այսինքն այստեղ կքննարկվի տան հարցը եւ իհարկե մեծ գումարների հետ կապված, հնարավոր է ոմանք նոր տուն առնեն, հնարավոր է ոմանք ինչ որ բնակարան վարձակալեն, հնարավոր է ինչ որ վերանորոգում անեն, որոշ ուրեմն առյուծներ, որովհետև կամ ուղղակի ընտանեկան ինչ որ հարցեր քննարկվի, բայց հիմնական ակցենտը այստեղ դրվում է ֆինանսների վրա, որովհետև Վեներա ֆինանս է հատկապես կարիճի նշանում եւ Նեպտունը եւս 8-րդ տանը այստեղ ֆինանսական թեման է, ինչ որտեղ նաև ես ասեմ, ճիշտ է, Նեպտունը արդեն ուղընթաց է դարձել, կարծես թե կարգավորվել է, դուք ինչ որ լույս տեսնում եք այդ ֆինանսական հարցերում, բոլոր դեպքերում դες համար դա ցավոտ հարց է մնում, սիրելի առյուծներ, շատերի համար։ Ամսի 10-ին դեկտեմբերի արևմտյան մեկետուի հետ նորից ձեր 5-րդ տունն է այստեղ, ես ասեմ, որ ձեր երեխայի թեման, ձեզ շատ անհանգստացնում է ձեր երեխայի թեման ու մեծամասնությանը, ես ասացի, եւ դուք այդտեղ ինչ-որ շատ ակտիվ գործունեություն եք ծավալում, նաեւ կապված արտերկրի հետ, կարծես թե այստեղ թե բանակցություններ եւ թե փաստաթղթեր կան, ինչու եմ այդպես ասում, որտեղ մարսը գտնվում է 9-րդ տանը, դա արտերկիրն է եւ այդտեղ փաստորեն գործողությունները բավականին ակտիվ են, եւ քանի որ լավ ասպեկտացիա կա, ես կարծում եմ, որ դուք պետք է հաջողեք, չնայած որ ասում եմ, Մերկուրին ինքը իրեն լավ չի զգում, վտարված է եւ միգուցե ձեզ չգոհացնի, բայց բոլոր դեպքերում ընթաց կստանա, ամեն դեպքում ինչ որ բան կկատարվի, գործողություն կկատարվի, լավ գործողություն։ 12-ին այստեղ ձեզ օգնության կհասնի սպիտակ լուսինը, ինքը որպես հովանավոր կարելի ասել կոգնի որոշակի հարցերում, ինքը ձեզ կոգնի, որտեղ ինքը շատ լավ ասպեկտացիա ունի, ես կարծում եմ, որ դուք կզգաք այդ հովանավորյալի ուրեմն օգնությունը։ Այնուհետև
իհարկե 15-ին Վեներան կմիանակը մտնի նորից աղեղնավորի նշան, եւ այստեղ դեզ ասեմ Վեներան նաեւ ֆինանսներ է, բացի նրանից որ դուք ինքը նաեւ բանակցություններ են, մի գուցե ֆինանսների շուրջ գնան բանակցություններ, եւ այդտեղ իհարկե Սպիտակ լուսինը այդ բոլոր հարցերում ինքը ձեզ կաջակցի։ Իսկ 14-ին հետ գանք 14-ը, եւ ձեզ ասեմ, որ հենց այդ օրը կլինի արևի խավարումը աղեղնավորի նշանում 24 աստիճանում, եւ տեսնում եք, այստեղ ես կարծում եմ երեխայի կամ ձեր բիզնեսի թեման է, այնպես որ դուք նոր, այդպես նոր ծրագիր, նոր թեմա, նոր գաղափարներ ձեր մոտ երևի թե հայտ կգան, եւ դուք, որտեւ այդ միջանցքը հարկավոր է անցնել, հետո նոր ինչ որ բան կազմակերպել, այստեղ արդեն բնականաբար արևի խավարումը դա նորալուսինն է, արդեն լուսինը այստեղ ստացվում է, որ աճող լուսինը, դուք կարող եք ինչ որ գործեր արդեն ձեռնարկել, բայց ես ձեզ կարող եմ ասել հետեւյալը. Բոլոր դեպքերում Մերկուրին հենց այդ ժամանակ միանում է Կետուին, Կետուին այստեղ ավելի շատ հին, դա ասում է, որ գիտեք, հին գործեր, շատ երկար տարիների վաղեմություն ունեցող գործերի քննարկումն է, որ կավարտվի, այսինքն դա այն գործերն են, ոչ թե առաջացել են 1 տարում, բայց ոչ, դրանք շատ ավելի խորն են ու ավելի հին են, ու այդ հարցերը պիտի քննարկվեն ու ավարտվեն, այս սցենարն է։ Ահա, այնուհետև արևի խավարումից հետո ես ասացի, ուրեմն միջև արևի խավարումը ոչինչ չեք ձեռնարկում, եւ միայն արևի խավարումից հետո, եւ որքան ուշ, եթե դա ձեզ հնարավորություն են ձեռում, որքան ուշ, այսինքն հեռանա արևը Կետուից, հա, մի ամիս, երկու ամիս, այնքան շատ ավելի լավ ձեզ համար։ 15-ին ասացի, որ Վեներան միանում է Սպիտակ լուսնին, բայց այդ ժամանակ նաև Մարսի եւ Մերկուրի մեջ կա շատ լավ ասպեկտացիա տրին, այնպես որ այստեղ ես ասացի, որ ձեր գործունեությունը այդ փաստաթղթերի հետ, շատ վաղեմի գործերի հետ կապված, այստեղ դուք կհաջողեք, որտեւ նույնիսկ ասում լավ ասպեկտացիա կա, լավ բաները հարկավոր է մի քանի անգամ ասել, ինչու ոչ, որտեւ հիմա լավ այնքան քիչ է մեր կյանքում։ 15-ին եւ 16-ին Սատուրնը Յուպիտերի հետ 30 աստիճան կմիանան իրենք այդեղ ջուրի նշանից, որտեղ արդեն իրենք պատրաստում են դուրս գալ, եւ արդեն 10-ից 24-ը իրենք 1 աստիճանում արդեն ավելի երկար կմիանան 7-րդ տունն է դա ձեր, սիրելի առյուծներ, ես կարծում եմ այստեղ շատ առյուծներ, որտեղ տեսեք սիրո թեման ներքննարկվում, ասենք եթե դուք վաղուց այդ սիրային հարաբերությունները կար կամ վաղուց իրար ճանաչում եք, ես կարծում եմ արդեն ժամանակն է, որ արևի խավարումից հետո դուք կարող եք դա իրագործել, որովհետև Յուպիտերը, ասում եմ, ջրհոսի նշան պարտները տունն է մտնում այնտեղ, եւ դուք այստեղ ձեզ կապահովի ձեր անձնական, որպեսզի դուք զբաղվեք ձեր անձնական կյանքով, ամուսնություն, միություն եւ այլն եւ այլն։ Իհարկե Սատուրնը իր հերթին 20 տարով, ես ասեմ, որ Սատուրնը եւ Յուպիտերը իրենք 20 տարին մեկ միանում են, եւ այս անգամ արդեն իրանք, տեսեք, միանում են, այսքան նոր սկիզբ է դերվում, կարծես թե 20 տարվա գոնե անձնական կյանքում կարող եք պարտներ հետ համագործակցել, ինչ որ մի նոր սկսել, գործ սկսել պարտներ հետ, ընտրել ինչ որ նպատակ, բարձր նպատակ, եւ գնալ այդ նպատակի ետևից։ Իհարկե Սատուրնը այնտեղ որոշ դժվարություններ, որովհետեւ հեշտությամբ չես կարող հասնել բարձրին, պետք է անցնես ինչ որ ճանապարհ, ինչ որ դժվարություններ հաղթահարես, որպեսզի կարողանաս հասնել։ Իսկ Յուպիտերը ես ասացի, որ ինքը կտա ձեզ բազում հնարավորություններ։ 20-ից 23-ը այստեղ ձեր կարիերայի հետ կապված, ես ասեմ, որ դուք դեռևս մի քանի տարի այդպես հնարավոր է, որ դուք ձեր աշխատանքը փոխեք սիրելի առուսներ, կամ միգուցե ոչ թե փոխեք, կամ ավելացնեք եւս մի աշխատանք, ասենք աշխատավարձը ցածր է, եւս մի քանի գործ կարողանաք համատեղել, այսպիսի սցենար եւս կարող է լինել, եւ ասեմ, որ այդ օրը երկուսն էլ 7 աշճանում իրար միանում են, եւ
լավ ասպեկտացիա ենք անում աշխատանքի հարցում, ես կարծում եմ, որ դուք պիտի հաջողեք, այնպես չի, որ Սև Լուսինը միայն վատն է անում, ես կարծում եմ անսպասելի հաջողեք եւ ինչ որ լավ գործ կգտնեք, իհարկե սա պիտի նայվի անձնական կարտան, որպեսի ավելի ստույգ պատասխան տրվի, սա ընդհանուր ամեն դեպքում չմոռանաք, որ սա ընդհանուր կանխատեսումն է արվում, նայած այնտեղ ինչ ասպեկտացիաներ կան ձեր ուրեմն կարտայում, սիրելի առուսներ, եթե այդ Ուրանի եւ Սև Լուսնի միացությունը լավ ասպեկտացիա ունի, ուրեմն այստեղ կհաջողեք միգուցե ոչ լավ ասպեկտացիա, ուրեմն շատ անսպասելի կարող է կորցնել, այսպես տարբեր ինքը կարող է խաղարկվել։ 20-ին Մերկուրին կմտնի այդեղ ջուրի նշան, ես իրան համարում եմ արևի խոսնակը, ինքը կմտնի, կկարգավորի ամեն ինչ, որպեսզի 21-ին ձմեռային արևադարձի օրը, երբ արևը կմտնի, արդեն կկան այդ արևադարձը, արևը կմտնի այդեղ ջուրի նշան, եւ այստեղ իհարկե այդեղ ջուրները կնշեն իրենց ծննդյան օրերը, եւ միանշանակ արդեն ձեզ համար կհեշտանա աշխատանք գտնելու կամ աշխատանքի անցնելու այդ թեման, հատկապես 27-ին ունենք շատ լավ ասպեկտացիա, կարող եք օգտվել այդ օրը իրագործել, եւ իհարկե 30-ին արդեն կլինի լիալուսինը, եւ կարծես այդ տարին այդ լիալուսնով կավարտվի այս ծանր մեղմ, ասած երբ ծանր ասեմ, դա շատ մեղմ հանչում, այս տարին լիալուսնով կավարտվի 30-ին, 9 աշճան մարևը եւ լուսինը կգտնվեն, ուրեմն արևը այդեղ ջուրի նշանում եւ լուսինը խեցգետի նշանում, ճիշտ է, այստեղ ոնց որ գիտեք ինչ, ոնց որ խորը շունչ կքաշենք, որ տարին ավարտվեց, որովհետեւ լուսինը ի վերջո ինքը իր տանն է, ինքը կարծես հանգստանում է, ճիշտ է, դա էմոցիոնալ կլինի, որովհետեւ խեցգետը որովհետեւ դեքեմ ջուրի նշանը այդեղ շատ էմոցիոնալ է, բայց գոնե ինքը իր տանն է, հա, այդ ինչ որ հարազատություն, ինչ որ հանգստություն, այ դա դուք ձեր հոգում կզգաք, ինչ որ հանգստություն կգա, և կարծես թե կավարտվի, ու շատ առուցներ ընդեղ, ովքեր իրենց գործներ անհանգստացնում, իրենք իրենց աշխատանքը կարծում եմ կգտնեն, որտեղ Մերկուրին էլ է այդտեղ և կարգավորում է, և նրանք, ովքեր առողջական հարցեր կա, այստեղ եւս կկարգավորվի, որտեղ Սատուրն ու Յուպիտերը բոլոր դեպքերում դուրս եկան, իրենք ավելի դժվարություններ են ստեղծում առողջական հարցում, մնացել է Պլուտոնը, Պլուտոնն էլ այսպես ասած լեզու կգտնենք Պլուտոնի հետ, խնդիր չկա, այնպես որ ձեզ մոտ ամեն ինչ լավ կլինի, սիրելի առյուծներ, լավ եղեք, կհանդիպենք ուրեմն դեկտեմբերին, ես ձեզ կներկասեմ հունվար ամսվա կանխատեսումը, լավ մնացեք։